Fortuna Marzaini Yatharum Leratvutyan Jame Duk Ditum Ek Molorak Glkhavor Thogashkume Barev Zes Վանաձորում այսօր օրը ևս սկսվել է քիմիագործների ցույցով, նրանց խնդիրների մասին լսել է մարզպետ Արթուր Ալբանդյանը, հորդորել կտրուկ քայլերի չդիմել։ Այս անգամ էլ քիմիագործների դժգոհությունները Գոհար Մովսիսյանի ռեպորտաժում։ Վանաձոր Քիմպրոմի նախկին աշխատակիցները չեն դադարեցնում ցույցերը։ Այսօր առավոտյան նրանք կրկին հավաքվել են Լոռու մարզպետարանի բակում, ակնկալելով սպառիչ պատասխան ստանալ աշխատավարձի պարտքի վերաբերյալ։ Այս անգամ էլ ցուցարարներին պատասխանել է մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Ավելի քան 100 ցուցարարի պահանջը նույնն է՝ մարել 4 ամսվա աշխատավարձի պարտքն ու վերջնահաշվարկը։ Գործարանի ընդհանուր պարտքը նախկին աշխատակիցներին կազմում է 140 միլիոն դրամ։ Ինչ ասեմ, արդեն ցավացել են բոլորը, գիտեք ինչի համար ենք ստեղ մենք հավաքվել։ Դե ոնց ասում, 11 տիպի փող արդեն օդում թրճում, հա, փող չկա, դա հուսնե ես կտրենք։ Հիմա մնում է պայքարենք այս ցավա փողերի մոմենտով։ 4 ամսվա աշխատավարձ ունենք ստանալու, ճշումս այսօր 200-ը ես եկել եմ ստեղ, գոնե դեղի փող չկա, որ գնամ դեղ առնեմ իմ ցավերը հոգսա։ Մարդ աշխատի ամբողջ տարին, աշխատի գա ողորմություն խնդրի աշխատավարձն, որտեղ է գրված։ Այսօրվա հավաքի նպատակը ինչպես միշտ նորից աշխատավարձերի հետ կապված։ Մեր ամբողջ հույսը մնացել է մեր մարզպետը, որը որ իրականում շատ ճարշարվում է, ուզում է մեզ օգնացելի, բայց կան դժվարություններ, որոնք որ առայժմ չի ստացվում։ Մարզի ղեկավարը հավաքվածներին հորդորեց չանցնել կտրուկ քայլերի։ Հարցը քննարկվել է կառավարությունում։ Հստակ դրական որոշում դեռևս չկա, բայց փնտրում են խնդիրը լուծելու ուղիներ։ Արթուր Նալբանդյանը առաջարկեց պարտատերերի ցուցակում առաջնահերթությունը տալ աշխատավարձի պարտքի մարմանը։ Առաջարկը կընդունվի, թե ոչ, պարզ կդառնա առաջիկայում։ Միակ տարբերակը, որ կարող եմ առաջարկել, քանի որ դա արդեն դատական պրոցեսով ուծանման գործընթացը գնացել է եւ առաջնահերթությունը տրված է A, B, G կետերին, աշխատավարձը մտնում է G կետի մեջ, հիմա ես ընդամենը առաջարկություն եմ ներկայացրել, որպեսզի ընդունվի, որ G կետից աշխատավարձը տեղափոխենք A կետ, ինքը դառնա ավելի առաջնահերթ, օտարված գույքից արդեն առաջնահերթության աշխատավարձերը տրամադրեն։ Հիմա ես չեմ կարող ասել այդ 140 միլիոն դրամը, քանի օտարումից կարա առաջանա, որովհետև պարբերաբար գույքի օտարում են, աճուրդ են հայտարարում, ուստ դրանից առաջացած գումարը արդեն որպես աշխատավարձ տրամադրեն ձեզ։ Ես ուրիշ բան առաջարկել չեմ կարող, ուզում եմ հիմա այդ պրոցեսի մեջ մտնել։ Բայց այդ ակտը երբ կլինի, մի տարի, երկու տարի, հինգ տարի, անհայտ է։ Երեկվա դերությամբ ասել էին, որ պիտի պայմանագիրը երկարացնեն, նաև տան 2 ամսվա աշխատավարձ, բայց այս պահի դերությամբ ոչ են աեղել, ոչ են, այսինքն ոչ պայմանագիրն են երկարացրել, ոչ էլ փողի մասին զրույց կա։ Նախկին քիմիագործներին մնում է սպասել առաջարկի ընդունմանը, սպասողական դրության մեջ են նաև ընկերության այն աշխատակիցները, որոնց պայմանագրի ժամկետն ավարտվեց հունվարի 10-ին։ Իդեպ ցուցարարները մարզի ղեկավարին փոխանցեցին նաև իրենց գրավոր պահանջը Region Energy լուծարված ընկերության 2011 թվականի չվճարված 4 ամսվա աշխատավարձի պարտքի ու վերջնահաշվարկի վերաբերյալ, որպեսզի այս խնդիրը ևս կառավարությունում բարձրաձայնվի։ Ինչ վերաբերում է Վանաձոր Քիմպրոմի աշխատակիցների արդարադատության նախարարությանն ուղված դիմումին, ապա պատասխանում նշված է, որ ընկերության աշխատավարձերի պարտքի խնդիրը դուրս է նախարարության իրավասության շրջանակից։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մորորակ։ Օրակարգում ձմեռային պահպանությունն է Լոռու մարզկենտրոնում ճանապարհների եւ մայթերի մաքրման աշխատանքները ակտիվ ընթացքի մեջ են։ Ավանդույթի համաձայն օգնությանը հասել Նեցուկը։ Վաչե Մատինյանի անդրադարձը։ Նեցուկ քաղաքը շարունակում է իրականացնել քաղաքի կենտրոնական փողոցների մայթերի մաքրման աշխատանքները։ Նեցուկի շուրջ 25 աշխատակից կեսօրից մինչև երեկո համապատասխան գործիքներով մայթերը մաքրում են սառույցից։ Արդեն իսկ սառույցից մաքրվել են Տիգրան Մեծ Պողոտան, Հանախանութից մինչև Հրապարակ, Միասնիկյան և Նարդոս, ինչպես նաև ուսանողական փողոցների մայթերը։ Կազմակերպության տնօրենի խոսքով մաքրվում են այն փողոցների մայթերը, որտեղ մարդկանց հոսքը շատ է։ Աշխատում ենք հիմնականում այն հատվածներում, որտեղ որ ժողովրդի հոսքը ավելի շատ է, այդ մասերը սկզբնական շրջանում մաքրենք, հետո նոր աշճանաբար անցնենք ծայրամասերի այդ հատվածների։
Հայկան Բարձումյանի խոսքով աշխատանքների ընթացքին խոչընդոտում են միայն եղանակային պայմանները։ Եթե եղանակը բարեհաջող լինի, ապա աշխատանքները ավելի արագ կընթանան։ Հիմնական խնդիրը, որ ցուրտ է, էլի ցուրտն է պատճառը, որ չենք կարողանում ավելի մեծ տարածքներ, ավելի շատ աշխատանք կարողանանք կատարենք։ Հայկան Բարձումյանը նշեց նաև, որ կատարվում են նաև աղով և ավազով մշակման աշխատանքներ, որպեսի հետագայում հեշտ լինի այն մաքրել ծառույցից։ Սառույցի ջարդելու հետ կապված այս պահին ամենա ռացիոնալ հարմար տարբերակն ենք ընտրեն, որ կարողանանք այդ սառույցը վերացնենք, որ ժողովուրդը կարողանան այդ երթևեկելի մայթերով կարողանան սկզբից այն հատվածները, որտեղ ավելի է սառույցի գետնի վրա ամրացած, աղենք տալիս, որ ավելի հեշտ կարողանանք այդ սառույցը ջարդենք, որ մաքրվի փողոց մայթերը։ Աշխատանքները շարունակվելու են յուրաքանչյուր օր, առաջիկայում կմաքրվի նաև Տիգրան Մեսպողոտայի շարունակությունը։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Այլ թեմաներից, աշխարհահռչակ դերասան Օսկարակիր Լեոնարդո Դիկապրիոն $65,000 են վիրաբերել Հայաստանին։ Որոշումը կայացվել գումարը ներդնել Լոռու մարզում Smart կենտրոնի զարգացման ծրագրում։ Առավել մանրամասն տեսանյութում։ Հայաստանի մանուկներ հիմնադրամը $65,000 կհատկացնի Լոռու մարզում կառուցվող Smart կենտրոնին։ Դեկտեմբերին ամնույում կայացավ Հայաստանի մանուկներ հիմնադրամի տարեկան դրամահավաք 3-ույթը։ Դերասան Թոմ Հենքսը իր փոքրիկ տեսանյութով մեծ ուշադրություն հրավիրեց այդ միջոցառմանը։ My great friend. Հայաստանի մանուկներ հիմնադրամի իմ ընկերներից մեկը Էդվին Մարլի, ով կրում է հայկական վեհվոքին և ում ես շատ եմ սիրում։ Կազմակերպում է այս հրաշք 3-ույթ դրամահավաքը։ Խնդրում եմ, միացեք և օգնեք նրան, բացահայտեք ձեր հայկական արմատները, իսկ եթե հայ չեք, հոգ չէ, պարզապես մասնակցեք այս հավաքույթին, Աստված օրհնի։ Միջոցառմանը մասնակցեց նաև Օսկարակիր դերասան Լեոնարդո Դիկապրիոն։ Վերջինս լուրա աուկցիոնի ժամանակ գնեց նկար և այլ իրեր, որոնցից գոյացած $65,000 փոխանցվեց Հայաստանի մանուկներ հիմնադրամին։ Վերջին 2 տարվա դրամավաղ երեկույթներից առաջացած հիմնական հասույթն ուղղվել է Լոռու մարզում կառուցվող Smart կենտրոնին։ Այս տարվա և անցյալ տարվա դրամահավաքները մի փոքր տարբերվում են նրանով, որ ինչպես գիտեք, Լոռու մարզում մենք իրականացնում ենք Smart կենտրոնի, այդպես եզակի արտադրոցական ծրագրեր իրականացնելու համալիր կենտրոնի շինարարություն, և այս տարի արդեն պետք է այդ կենտրոնի ծրագրերի իրականացման վրա աշխատենք։ Դրամահավաք 3-ույթից հանգանակած ոչ հասույթը հիմնականում փոխանցվում է Լոռու մարզում կառուցվող Smart կենտրոնին, բացառությամբ այն հանգանակությունների, որոնք դոնորի կողմից ուղղված են կոնկրետ նպատակի։ Այսպես թե այնպես, համարյա բոլոր, եթե դրանք չեն եղել նպատակային, որոշակի դոնորի կողմից նպատակային ներդրումների շատ մասը տրամադրվելու է հենց Smart կենտրոնի շինարարության և ծրագրերի իրականացմանը։ Smart կենտրոնի շինարական աշխատանքները սկսել են 2015 թվականի հունիսին ՏԵՊԵԴ և ԴՍՀ համայնքների խաշմերուկում։ Աշխարհում եզակի այս կենտրոնը լինելու է կրթական հանգույց ինչպես երեխաների, այնպես էլ երիտասարդների համար։ Ոչ ֆորմալ արտադասարանային և մասնագիտական վերապատրաստման ծրագրերի միջոցով մարդիկ հնարավորություն են ստանալու ինքնադրսևորվել հենց իրենց համայնքում և զարգացնել իրենց համայնքը։ Տարիների փորձը ցույց է տվել, որ բավականին մենք մեթոդաբանական, ծրագրային և այլ մոտեցումներ ենք ձևավորել, որոնք կուզենայինք մի տեղում ներկայացված լինել և մի կենտրոն ունենայինք, որը մեր կենտրոնը կլիներ։ Կենտրոնը ծառայելու է շրջակա մոտ 30 համայնքի երեխաներին և երիտասարդներին, հավելեց Հայաստանի մանուկներ հիմնադրամի ծրագրերի ղեկավար Էսթեր Հակոբյանը։ Ոչ միայն տեխնոլոգիայի համար է, որ կենտրոնը Smart է կոչվում, մենք փորձելու ենք երեխաների ինքնաբացահայտման, ինքնաճանաչողության, արվեստի միջոցով, արհեստների միջոցով, տնտեսական ինչ-որ փոքր ծրագրերի միջոցով, առողջ ապրելակերպի միջոցով, այդ ամենը, ինչ որ մեր ծրագրերի փիլիսոփայության հիմքում ընկած է, կենտրոնում համատեղելով և միավորելով, փորձելու ենք երեխաներին հնարավորություններ տանք բացահայտել իրենց և ունենալ ավելի հետաքրքիր միջավայր։ Կենտրոնի շինարական աշխատանքները ներկայումս շարունակվում են, Էսթեր Հակոբյանի խոսքով դրանք ավարտին կհասցվեն այս տարվա նոյեմբեր ամսին։ Վաչե Մատինյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում հերարցակում են Գուգարաց թեմի առաջնորդի հորդորը Լոռու մարզային, Վանաձորի քաղաքային իշխանություններին և ժողովրդին Սուրբ Ծննդյան տոնի կապակցությամբ։ Այո, դա այդպես է, ես միանում եմ այդ մտքի ու գաղափարին։
սակայն ու արժունությունը, ազնվությունը, համեստությունը չի սիրում, երբ իրեն չարաշալում, երբ իրեն օգտագործում։ Այս պարզություն, համեստություն, ազնվություն սիրող ժողովուրդը մեր պետականան այգիս պահանջում է մշտապես միավորված, մեկ բռունց, մեկ միտք, մեկ հոգի կառավարելու մեր քաղաքը։ Խրոխտանությունը վայել չէ մեզ ոչ մեկից։ Ես հորդորում եմ ավագան բոլոր անդամներին, տարին նորեց, ահավասին տարին նորեց, և սուրբ ծնկով ես ամենափրկիչ մանուկ այսօր ձեզ է նայ, մեզ բոլորիս է նայ, և նա մեզանից ալինգանում է սեր, մասնակցային լրատվություն, ինչ է սա։ Այսուհետ Լոռու մարզի գյուղական համայնքի յուրաքանչյուր բնակիչ Ֆորտունա մարզային հեռուստաընկերություն կարող է ներկայացնել կամ էլեկտրոնային հասցեով ուղարկել համայնքում տեղի ունեցած իրադարձության կամ խնդրի մասին տեսանյութ գից տեղեկություններով։ Եթե դուք հետաքրքրված եք լրագրողի աշխատանքով կամ մտահոգված եք ձեր համայնքի խնդիրներով, սա լայն հնարավորություն է ինչպես փորձ ձեռք բերելու, այնպես էլ ձեր համայնքի խնդիրներն ու առավելությունները հանրությանը ներկայացնելու համար։ Համայնքային լրագրողական թիմի անդամը դառնալու համար պետք է զանգահարել 077 40 32 59 հեռախոսահամարով կամ կապ հաստատել գրելով fortunanews@mail.ru էլեկտրոնային հասցեին։ Ուշադրություն, մասնակցային լրատվության շրջանակներում չեն կարող հեռարձակվել գովազդային տեսանյութեր։ Եթե դուք չունեք պրոֆեսիոնալ տեխնիկա, հոգ չէ, ընդունվում են վիդեոտեսագրություններ նաև նկարահանված սիրողական սարքերով։ Առաջիկայում մասնակցային լրատվության թիմի ակտիվ անդամների համար կկազմակերպվեն նաև դասընթացներ։ Ֆորտունա հեռուստաընկերություն, իրազեկման լայն հարթակ յուրաքանչյուրի համար։ Հաջորդիվ ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումների Նեռն Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն և ամենայն բարիք։ Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հունվարի 13-ին առանձին շրջաններում սպասվում է թույլ ձյուն, 14-ից 17-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Արատյան դաշտում Արագածոտնի և Վայոց ձորի նախալեռնային գոտիներում հատկապես գիշերը և առավոտյան սպասվում է մարախուղ, Քամին հյուսիսարևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վայրկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կնվազի 2-ից 3 աստիճանով։ Դաշիրում գիշերը կնխատեսվում է 12 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 1 աստիճան տաքություն,
Կնկատվի անպամատություն, սակայն առանց տեղումների եղանակ է սպասվում։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ։ Այստեղ սնդիկի սյունն առավոտյան ժամերին կգրանցի 6 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 12 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 0 աստիճան։ Հնարավոր է ցածր տեսանելիություն, այստեղ եւս սպասվում է անպամատություն։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 5 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն։ Այստեղ օդի ջերմաստիճանը գիշերը կնվազի 2 աստիճանով, ցերեկն է ապես չի փոխվի։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 8 աստիճան ցուրտ։ Սնդիկի սյունն առավոտյան ժամերին կգրանցի 4 աստիճան տաքություն։ Վանաձորում առանց տեղումների եղանակ է սպասվում, օդի ջերմաստիճանը կնվազի 2 աստիճանով։ Երևանում հունվարի 13-ին կեսօրից հետո սպասվում է թույլ ձյուն, գիշերը եւ առավոտյան մառախուղ 14-ից 17-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 9, ցերեկը մինչև 6 աստիճան ցուրտ։ Եղանակի մասին այսօր այսքանը, նոր կանխատեսումներով կհանդիպենք վաղը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։